ինձ իմ ականջին ճիշտ ասած տարբեր բաներ են գալի հասնում, որ ես զբաղված եմ, փաստաթղթեր չեմ ստորագրում։ Այդ սկսած ավարտական ակտից, սկսած շինթույլտվություններից։ Ուրեմն նորից բաց այդ ես ասում եմ, այդ ամեն ինչը սուտ է։ Եվ ավարտական ակտերը նույնիսկ ես եմ ասում, թե ինչի՞ չեք բերել ավարտական ակտեր, ես եմ հիշացնում։ Այն, որ ասում են քաղաքապետը զբաղված ու ավարտական ակտ չի ստորագրում, դա սուտ է, ձեզ խաբում են։ Խնդրում եմ այդ դեպքերում զանգել թեժգից ու անուն ազգանուն տալ, ով է ձեզ ասել, իմ անունը շահարկի, ասե, բանը, ավարտական ակտերը, բանը, քաղաքապետը զբաղված է, ավարտական ակտերը չի ստորագրում։ Ինչ վերաբերում է շինթույլտվություններին, շինթույլտվություններին էլ շաբաթը 3 օր ես փոստ եմ նայում։ 3 շաբթի, 4 շաբթի եւ ուրբաթ օրերը։ 3 շաբթի ուրբաթ օրը Բյուզանդ 1:3-ում եմ գնում, որպեսզի այդ ամբողջ փոստը չբերեն, ստե 4 շաբթի օրը փոստը ստեմ նայում։ Միգուցե այո, ծանրաբեռնված է, չգիտեմ, չենք հասցնում, այո, խնդիրներ կա, ես գիտեմ, որ ՃԿՎ-ի վարչությունում խնդիրներ կան, ծավալ ունեն, բայց դա նույնպես հեսա 1 ամիս հետո մենք այդ հարցը կլուծենք, էլի փոփոխություններ ենք իրականացնելու, որպեսզի կարողանանք համակի բնակիչների նորմալ ծառայություններ մատուցենք։ Ու պետք չի շենքերի տակ ու տարբեր տեղեր խոսել քաղաքապետը զբաղված, ի՞նչա նշանակում քաղաքապետը զբաղված, իմ գործն է, ես պետք է անեմ։ Ինչ է նշանակում, այդ էլ է գործ, այդ ոնց որ այդ է գործ, այն էլ է գործ։ Օր չի լինում, որ ես իմ մոտ թղթերը չհավաքեմ, բոլորդը գիտեք ստե, որ միշտ ասում ենք ամեն օր ժամ, միջև ժամը 4-ը բերեք փոստը, 4-ից հետո ոչ մի փոստ չեմ ընդունում, ես իմ մոտ կանոնակարգված է, չեմ կարող 5 րոպե մեկ փոստ նայեմ, այո, եթե հրատապ բանալնում, զանգում ասում եք, ստորագրում եմ գնում, իմ մոտ փոստ չի մնում։ Իմ մոտ փոստ չի մնում։ Հիմա իմ սեղանին փոստ կա, որը որ բերել են 3 ուրբաթ օրը ժամը 4-ից հետո։ Պետք է իմ անունը շահարկել ստենդը, քաղաքապետը զբաղված է, մարտի 1-ից նոր սկսել է փոստ ստորագրել։ Հələ մի հատ բանը, մեր քաղաքապետանի կայքը բացեք, նայեք, հələ տեսեք կամսի քանից են փոստ ստորագրում։ Եթե խնդիր կա, ուրեմն քաղաքացին ասեք, հարգելն էս, խնդիր ունենք, կներեք, չգիտեմ, 10 օր հետո կպատասխանեն կամ 5 օր հետո կը։ Այո, ՃԿՎ-ի վարչությունում ես ինքս հաստատում եմ, որ խնդիր կա, այդ խնդիրը լուծում եմ որպես այդպեսին։ Իսկ այդ որ ավարտական ակտերը տենց ասում են զբաղված է, չի ստորագրում կամ բան, ես դա ուրիշ միտում եմ արդեն տեսնում։ Մի արեք այնպես, որ սկսեմ զբաղվել արդեն անուններով, տենամ թե այդ անունները ով ասե, որ բանա, անունի չի ավարտական ակտում։ Եթե ձեր մոտ խնդիր կա նույն ավարտական ակտերի հետ կապված, եկեք ասեք խնդիր կա, հասկանանք ինչն է խնդիրը։ ՃԿՎ-ի վարչությունում գիտեմ, որ խնդիր կա։ Եթե ավարտական ակտերի հետ էլ կապված խնդիր կա, եկեք ասեք, այսպես խնդիրները կա, չեն կարողանում քաղաքացիներին սպասարկենք, տենենք ոնց ենք լուծում։ Պարոն Պողոսյան, խնդրում եմ այս հարցին էլի ուշադրություն դարձնենք, ասում եմ քաղաքում տենց ու մի տեղը չէ, այսինքն 4-5 տարբեր տեղերից իրար հետ կապ չունեցող բաներից տենց ինչ որ բաներ էլի քաղաքապետը զբաղ, ի՞նչ է նշանակում զբաղվածը։ Միշտ ժամը 9-10 նստում եմ, որ այնքան որ փոշի չլինի, որ այդ ես ինքս հասկանում եմ, էլի, ես ինքս հասկանում եմ։ Այսինքն, եթե ես մի բան չեմ ստորագրում, քաղաքապետարանը կանգնած է։ Քաղաքապետ դամար եւ մուտք եղող փոստերն եմ նայում, եւ ընթացիկ փոստերն եմ նայում, որ առավոտ ժամը 9-ին գործ անեք դուք։ Եթե ես փոշի չնեմ, դուք 9-ից ոչ մի բանով չեք զբաղվելու, 12-ին 1-ին կամ 2-ին, երբ որ փոստ այ, այդ ժամանակ բան է կանելու ամեն ինչ, նոր սկսելու է գործանել։ Ժամը 6-ին է գալու էր, 5 րոպե շուտ թողելու է գնալու եք տուն, այդ գործերը տենց մնալու էր։ Գիտեմ ինչ եմ ասում, էլ ասում եմ նիպերվիցեն զամուժում։ Հարգելներս, հորդորում եմ ձեր աշխատակիցներին, իմ անունից երբ որ ինչ-որ բան են ասում, շատ զգուշ լինեն, շատ զգուշ լինեն, որ չգիտեմ, այդ ամեն ինչ տենց փոքր քաղաք է, էլի 5 րոպեմ գալի հասնում եմ ու տարբեր տեղերից են գալի, էլի, բայց ենթադրում եմ ինիցիատորները տենց մի քանի հոգի են, էլի։